Վերլուծաբան Դավիթ Մկրտչյանը գրում է. այն, որ մեր բանակում ոչ կանոնադրային հարաբերությունները վաղուց արդեն կանոնավոր են դարձել, հայտնի է բոլորին։ Այդ հարաբերություններից ցավոք արդեն տոտալ բնույթ են կրում։ Ընդ որում, այդ հարաբերությունները հաստատվել են ոչ միայն սպա-զինվոր, այլ նաև զինվորը զինվորի հետ փոխհարաբերություններում։ Սակայն պետք է նշել, որ սա միայն բանակի խնդիրը չէ։ Բանակը հանրության հայելին է, եւ ինչ հարաբերություններ են հաստատված մեր հանրության մեջ, պետական համակարգում այդ նույն հարաբերությունները հաստատված են նաև բանակում։ Պարզապես բանակում դա ավելի ցցուն է, քանզի հանրության մեջ հաստատված հարաբերությունները շատ դեպքերում քողարկված բնույթ են կրում, իսկ բանակում ամեն ինչ տեսանելի է բոլորի համար։ Մեր հանրությունը ապրում է ոչ թե օրենքներով, այլ այսպես ասած հասկացություններով, պանյատներով, որը ավելի շատ բնորոշ է քրեական աշխարհի բարքերին։ Ցավոք մենք այդպես էլ չենք հասկացել, որ այդ բարքերի հիման վրա ժամանակակից պետություն չի կարող կառուցվել։ Եթե իշխանավորները համարում են, որ երկրում չկա դատավոր, որ իրեն հակաճառի, ապա նույնը մտածում են նաև բանակային զորամասի սպան իր երթականների մասով, ինչով է նա պակաս երկրի ղեկավարից։ Եթե վերջինս կարող է իր ընդդիմադիրներին, այսպես ասած, պարկեցնել ասֆալտներին եւ ծեփել պատերին, ապա նույնը կարող է անել նաև բանակային սպան զինծառայողի հանդեպ կամ, այսպես ասած, ուժեղ շրջապատ ունեցող զինվորը ել ավելի անպաշտպան զինվորի հանդեպ։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն է, որը գործում է ամենուրեք։ Այսօր զինվոր Վահրամ Ավագյանի մահվան հետ կապված մեր շատ վերլուծաբաններ, քաղաքական, հանրային եւ պետական շատ գործիչներ, այսպես ասած, կոկորդիլոսի արդյունքներ են թափում, որպեսզի փորձեն գողանալ մահացած զինծառայողի ծնողների էմոցիաները։ Սակայն կանցնի ընդամենը մի քանի օր եւ այդ պատմությունն էլ կմոռացվի եւ կդառնա շարքային վիճակագրական թիվ, որի մասին հավանաբար երկրի ղեկավարը իր Facebook-յան էջում կգրի։ Սակայն այս ամենը լուրջ հետ կթողի այն ծնողների վրա, որոնք պետք է իրենց տղային ուղարկեն բանակ։ Դրա համար կփորձեն ամեն կերպ խուսափել դրանից, քանի որ կա հավանականություն, որ իրենց տղան էլ կարող է հայտնվել մահացած զինվոր Վահրամի տեղը։ Ահա սա է այն իրական պատկերը, որոնք առկա են մեր երկրում, եւ այստեղ բանակի համապատասխան ստորաբաժանումներին եւ սպաներին մեղադրել պետք չէ, ոչ էլ այն զինվորներին, որոնք իրենց աչքով են տեսնում այն ամենը, թե ինչը մեր երկրում թույլատրելի է, ինչը ոչ։ Դրա համար պետք է մեկ բան. եթե չենք ուզում, որ բանակի հանդեպ վախը վերջնականապես հաստատվի մեր հանրության մեջ, ապա պետք է հրաժարվենք երկակի ստանդարտներից եւ փորձենք, այսպես ասած, բուժել մեր հանրության հիվանդությունները։ Երկրում պետք է իշխի ոչ թե ուժի իրավունքը, այլ օրենքը։ Եթե այս սկզբունքը չկարողանա հաստատվել մեր երկրում, ապա կարճ ժամանակ անց կունենանք փլուզված պետական ինստիտուտներ, քանզի նրանց հանդեպ հանրային վստահությունը ամբողջովին կվերանա։ Այդպես են փլուզվում պետությունները, բանակներն ու սեփական պետություն փլուզած ժողովուրդները ստիպված են լինում կերակրել օտար բանակներին եւ ծառայել օտար պետություններին, որոնք սակայն մեր անվտանգությունը չեն ապահովելու։ Չեք հավատում, հարցրեք 1990-ականները տեսած բաքվեցի հայերին կամ 1915 թվական տեսած մեր արևմտահայ եղբայրներին։ Սա է իրականությունը։ Վերլուծաբան Արտակ Հակոբյանը գրում է. Նիկոլ Փաշինյանի իրական հայացքները ու տեսակետները հասկանալու համար միայն նրա Facebook-յան էջին հետևելը բավարար չէ։ Այդ էջը, այսպես ասած, կարելի է համարել նրա պաշտոնական խոսափողը։ Ավելի խորքային բնույթ ունեն նրա լրատվամիջոցի խմբագրականները, որոնք թեև պաշտոնապես չեն ստորագրվում Նիկոլ Փաշինյանի կողմից, սակայն ներկայացնում են նրա իրական պատկերացումները այս կամ այն խնդրի վերաբերյալ։ Վերջին նրա նյութերից էր Կոնսենսուս -95% վերնագրությամբ խմբագրականը, որտեղ խոստովանվում է, որ Կոնսենսուս -1-ը իրապես կայացել է իր դեմ, սակայն այն բացատրվում է այլ հանգամանքներով։ Քանի որ այս հարցում այլևս տարաձայնություններ չկան, փորձենք հասկանալ Փաշինյանի պատկերացումները, թե ինչպես է այդպես ստացվել։ Փաշինյանը փաստացի իր հոդվածում արդարացիորեն նշում է, որ ցանկացած հանրություն կարելի է բաժանել պայմանականորեն երկու մասի՝ 95% կազմող հասարակ մարդկանց եւ 5% կազմող վերնախավի։ Շարունակելով իր այս միտքը, Փաշինյանի հոդվածագիրը նշում է, որ Հայաստանի այսօրվա ղեկավարի դեմ դուրս են եկել ոչ թե շարքային քաղաքացիները, այլ վերնախավը, գրեթե ամբողջությամբ։ Այդ վերնախավի մեջ հաստատվել է Կոնսենսուս -1 գաղափարը, այլ ոչ թե շարքային քաղաքացիների մեջ, նշում է թերթի խմբագրականում, եւ այդ պնդումից անմիջապես հետո բացատրվում է, թե ինչու է այդպես ստացվել։
Ըստ թերթի խմբագրականին, սովորաբար իշխանափոխությունները որպես կանոն տեղի են ունենում հենց այդ 5%-ի ներսում, ընդ որում այդ 5%-ը միշտ կոմֆորտի դաշտում է, որովհետև օլիգարխները սկսում են ծառայել նոր իշխանություններին, քրեական հեղինակությունները նորերին են առաջարկում իրենց ծառայությունները, լրատվամիջոցները սկսում են սնվել նոր տերերից, քաղաքական լիդերները այսպես ասած հաճախորդություն են անում նորերի համար եւ այդպես շարունակ։ Այլ կերպ ասած, որոշ դերաբաշխումներ են լինում, բայց մեծ հաշվով այդ 5%-ի կյանքում շատ բան չի փոխվում։ Սակայն ըստ խմբագրականի, Հայաստանում ոչ միայն իշխանափոխություն է տեղի ունեցել բոլորովին այլ տրամաբանությամբ, այլև նոր իշխանությունները սկզբունքայնորեն հրաժարվել են այդ 5%-ին այսպես ասած տեր կանգնելու եւ նրանց կոմֆորտում պահելու ավանդույթից, մինչդեռ դա առանձնապես բարդ չէր լինի։ Նոր իշխանությունները հանգիստ կարող էին աչք փակել նախկինների արարքների վրա, ինչպես միշտ դա արվում էր, օլիգարխներից այսպես ասած ճամպրուկներով փող վերցնել եւ թաքուն ֆինանսավորել ոչ միայն այսպես կոչված անկախ լրատվամիջոցների 90%-ը, այլև քաղաքական հաճախորդներին, ուժային կառույցների միջոցով երկխոսության մեջ մտնել քրեական աշխարհի այսպես կոչված գեներալների հետ եւ փոխադարձ միմյանց ծառայություններ մատուցել եւ այլն։ Եվ հավատացեք, որ ոչ այսօրվա քարոզչական տերորի թիրախում կհայտնվեին նոր իշխանությունները, ոչ էլ Քոչարյանի ասած կոնսենսուս -1-ը կլիներ։ Այդ ամենը խոստովանելուց հետո թերթը եզրակացնում է, թե ինչու հաստատվեց Քոչարյանի այդ կոնսենսուս -1 գաղափարը։ Ինչ կարելի է ասել Նիկոլ Փաշինյանի փաստացի այս տեսակետի մասին։ Նախ լավ է, որ վարչապետը խոստովանում է, որ երկրի վերնախավի մեջ նա մնացել է միայնակ, սակայն դրա պատճառների հարցում հայտնվել է խորը մոլորության մեջ։ Նախ սկսենք նրանից, որ հասարակ ժողովուրդ հասկացությունը առանց վերնախավի կոչվում է ամբողջ։ Սա մեր տեսակետը չէ, սա քաղաքագիտության մեջ ընդունված փաստ է։ Վերնախավը հասարակ զանգվածների հետ միասին է կոչվում ժողովուրդ կամ ազգ։ Վերնախավը գլուխն է, իսկ հասարակ զանգվածները ժողովրդի մարմինը, իսկ ժողովուրդը առանց վերնախավի դառնում է ամբողջ։ Այդ ամբողջին առանց վերնախավի կարելի է կառավարել շատ կարճ ժամանակ, ինչպես օրինակ ռուս բոլշևիկները հենվելով ամբողջի վրա եկան իշխանության, կամ 1933 թվականին գերմանացի նացիստները հենվելով նույն ամբողջի վրա նույնիսկ օրինական ճանապարհով եկան իշխանության։ Բոլշևիկներն ու նացիստները ունեին տարբեր գաղափարական ուղղվածություններ, սակայն նրանց միավորում էր ատելությունը իրենց հանրության վերնախավի հանդեպ։ Եվ զարմանալի չէ, որ թե բոլշևիկները եւ թե նացիստները կարճ ժամանակում հաշվեհարդար տեսան այդ 5%-անոց նախկին վերնախավի նկատմամբ, սակայն նույնիսկ դրանից հետո հասկացան, որ առանց այսպես կոչված 5%-անոց նոր վերնախավի երկիր կառավարել հնարավոր չէ։ ԽՍՀՄ-ում Ստալինը ձևավորեց իր այսպես կոչված 5%-անոց նոմենկլատուրային վերնախավը, իսկ Հիտլերը իրը, այսինքն պետություն կառավարել առանց վերնախավի հնարավոր չէ։ Դժվար է ասել հասկանում է Փաշինյանը այս պարզ թեզը թե ոչ, եթե չի հասկանում, ապա դրա արդյունքում կամ պետությունը այսպես ասած կհեռացնի Փաշինյանին իր մարմնից, կամ էլ Փաշինյանը այսպես ասած կտապալի պետական համակարգը եւ որի արդյունքում Հայաստանում կկատարվի պետության փլուզում։ Տեսականորեն դա էլ է հնարավոր, քանզի ավելի քան 600 տարի պետականությունից զուրկ ժողովուրդը կարող է թույլ տալ դա։ Սակայն կա նաև երկրորդ տարբերակը։ Փաշինյանը հասկանում է, որ առանց այդ 5%-անոց վերնախավի այնուամենայնիվ հնարավոր չէ պետություն կառավարել եւ փորձում է ձևավորել իր համար այսպես կոչված նոր վերնախավը։ Այստեղ էլ նոր հարցադրում է առաջանում. այդ ո՞րն է նրա նոր վերնախավը։ Այն մանկապարտեզը, որը նստած է ԱԺ-ում, Քրիստինե Պողոսյանն ու Լուսինե Բադալյանն են Հայաստանի նոր վերնախավը։ Հասկանալի է, որ ոչ։ Դրանք Փաշինյանի անձնական իշխանության պահապաններն են, անվտանգության կոճակներն են։ Իրականում Փաշինյանը սեփական վերնախավ չունի եւ չի էլ կարող ունենալ, քանզի առանց գաղափարական կամ որևէ արժեքային հենքի վերնախավ ձևավորել հնարավոր չէ։ Իսկ ինքը Փաշինյանը հայտարարել է, որ գաղափարախոսությունների դարը վաղուց ավարտվել է։ Նույնիսկ կան գործիչները, որոնց գաղափարական հենքերը հստակ չեն, իրենց տեսակով իրենց շուրջ մարդկանց խմբեր են հավաքում, որպեսզի կարողանան նոր կառավարման վերնախավ ձևավորել։ Այո, իրապես մեր երկրի վերնախավի շատ բարքեր եւ խաղի կանոններ պետք է փոխվեն, որպեսզի դրա հիմքի վրա հնարավոր լինի ձևավորել ժամանակակից պահանջներին ավելի համապատասխան վերնախավ։ Սակայն դրա համար երկրի ցանկացած ղեկավար գոնե պատկերացում ունենա, թե ինչ հարաբերություններ է ուզում հաստատել երկրում։ Այն ղեկավարները, որոնք ունեն այդ պատկերացումները եւ կարողանում են ներդնել այն, կոչվում են բարեփոխիչներ եւ սովորաբար հայտնվում են տվյալ երկրի պատմության մեջ դրական գնահատականներով, իսկ այն գործիչները, որոնք այդ պատկերացումները չունեն, կոչվում են հետադիմական եւ իրենց երկրի պատմության մեջ ոչ մի հետք չեն թողնում։ Փաշինյանը այս շարքում չի պատկանում ոչ առաջին, ոչ էլ երկրորդ խմբին, քանզի
ուզում է լինել բարեփոխիչ, չունենալով ոչ մի պատկերացում դրա մասին։ Արդյունքում նա ակամայից կատարում է ավելի վտանգավոր քայլ, քան նույնիսկ հետադիմականներն էին անում։ Նա փորձում է հրաժարվել այսպես կոչված հներից, չունենալով այսպես կոչված նորերին։ Արդյունքում ակամայից փլուզվում է երկրի պետական համակարգը, չգիտակցելով դա։ Կհաջողվի դա նրան, դժվար է ասել, բայց պարզ է մեկ բան, որ դրա արդյունքում վտանգի տակ է հայտնվում ոչ միայն 5%-անոց վերնախավը, այլ 95%-անոց սովորակ հասարակ մարդկանց կյանքը։ Քանզի պատմությունը դաժան է վարվում այն ժողովուրդների հետ, որոնք չունենալով պետական մտածողություն, հաճախ իրենց ղեկավար են հռչակում պատահական մարդկանց կամ իրենց պահվածքով սադրում են իրենց հակառակորդներին, չապահովելով սեփական անվտանգությունը։ Մի անգամ դա 1915 թվականին մենք մեր մաշկի վրա զգացել ենք։ Սա է իրականությունը։